Մեծարգո նախարար, Honorable Minister. Մեծարգո նախարար, իմ լավ բարեկամ Կոստանտինոս, պատվիրակության հարգելի անդամներ, ներկաներ, ուրախ եմ այսօր ձեզ ողջունել, ձեզ և ձեր գլխավորած պատվիրակությանը Երևանում, մեր երկու երկրների միջև հարաբերությունները հիմնված են եղբայրության, ջերմ հարաբերությունների, փոխմբռման, համերաշխության, երկար պատմության վրա, նաև բարձրագույն մակարդակի շփումները, մեր տարբեր գործակալությունների, նախարարությունների միջև պարբերական շփումները, անշուշտ ավելի են ամրապնդում այդ կապերը, և պետք է ասել, որ մենք Կիպրոսի հետ ունենք բավականին հարուստ երկկողմ օրակարգ, մենք նաև համերաշխ և գործընկերային հարաբերություններ ենք վայելում միջազգային տարբեր ձևաչափերում և միջազգային հարթակներում։ Ես հարգելի ներկաներ, այսօր իմ գործընկերոջը ներկայացրել եմ նաև երախտիքն եմ հայտնել հայկական կողմի այն աջակցության համար, որը մենք ստացել ենք Կիպրոսից, և շարունակաբար ստանում ենք գործադիր իշխանության, օրենսդիր իշխանության մակարդակով բոլոր զգայուն հարցերում Հայաստանի տարածքային ամբողջականության հետ կապված, ինչպես նաև երախտիք եմ հայտնել Լեռնային Ղարաբաղից փախստականներին ցուցաբերված օգնության համար, ինչպես գիտեք, 30 հոգի հնարություն ունեցան նաև ապաքինվել Կիպրոսում, և ընդհանրապես այն աջակցության համար, որը մենք մշտապես ստանում ենք միջազգային հարտակներում Կիպրոսի կողմից, ուրախությամբ կարող եմ ասել, որ մենք որոշում ունենք դիվանագիտական ներկայացուցչություն բացել Կիպրոսում, հնարավոր ամենամոտ ապագայում, մեր կողմից ջանքեր չենք խնայի, որ դա արվի հենց այս տարի, վստահ եմ, որ ամենալուրջ դիվանագիտական ներկայությունը, պաշտոնական ներկայությունը մայրաքաղաքներում միմիայն կկարողանա խրախուսել և նպաստել հարաբերությունների այլ ավելի ամրապնդմանը։ Ավելորդ չեմ համարում նշել, որ մենք հիանալի համագործակցություն ունենք ոչ միայն արտաքին գործերի նախարարությունների միջև և ընդհանրապես գործադիր իշխանությունների միջև, այլև խորհրդարանների մակարդակով։ Անշուշտ աջակցությունը, որի մասին ես խոսեցի, զգալի է նաև Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունների հարթության վրա։ Ուզեմ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետությունը խորացնում է իր հարաբերությունները Եվրոպական միության հետ, մենք ունենք համապարփակ համագործակցության պայմանագիրը, բայց ինչպես գիտեք, որ Եվրոպական միության հետ համատեղ մենք հիմա փորձում ենք տեսնել ինչ նոր գործիքներ և մեխանիզմներ կարող են ավելացվել մեր Հայաստան-Եվրոպական միություն օրակարգում, մի քանի գործիքների մասին հրապարակավարիքներ ունեցել ենք խոսելու, այդ թվում օրինակ մուտքի արտոնագրերի մասին, ջուրաց ազատականության երկխոսության մեկնարկի մասին։ Բնականաբար, հարգելի ներկաներ, ես գործընկերոջս տեղեկացրել եմ Ադրբեջանի հետ բանակցությունների վերջին զարգացումների վերաբերյալ, ուզում եմ միանգամից ասել, Հայաստանի դիրքորոշումը նույնն է և շարունակում է Հայաստանը հավատարի մնալ խաղաղության օրակարգին, և ինչպես գիտեք, այստեղ կա մի շարք առանցքային հարցեր, բայց թերևս ամեն առանցքային և կարևորը տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումն է և հետագա սահմանազատման գործընթացը, հիմնված 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի և դրանով սահմանվող սկզբունքների վրա, ըստ այդ 1991 թվականի սահմանագծի, մի սկզբունք, որի շուրջ և Հայաստանը և Ադրբեջանը ամենաբարձր մակարդակով մի քանի անգամ պայմանավորվածություն կրկին ձեռք են բերել, իրենց հավատարմությունն այս հռչակագրին վերահաստատել են, օրինակ Պրագայում, Սոչիում, Բրյուսելում և այլուր։ Եվ մենք կարծում ենք, որ խաղաղության հաստատում այս սկզբունքով մեր տարածաշրջանում ոչ միայն քաղաքական առումով նպաստավոր կլինի երկրների համար, այլև տնտեսական մեծ շահավետություն կներկայացնի իրենից, և հենց այս ըմբռնումով է, որ մենք հանդես եկանք խաղաղության խաչմերուկ նախաձեռնությամբ, համաձայն որի տարածաշրջանի ենթակառուցվածքները տրանսպորտային կարող են ապաշրջափակվել,
Իհարկե գիտակցելով, որ բոլոր ենթակառուցվածքները պետք է մնան Հայաստանի Հանրապետության, Հայաստանի երկար ենթակառուցվածքները եւ բնականաբար Ադրբեջանի, Ադրբեջանի ինքնիշխանության ներքո գործեն երկու երկրների իրավազորության ներքո եւ իհարկե բոլոր պայմանավորվածությունները պետք է լինեն փոխադարձության հավասարության սկզբունքի հիման վրա։ Ինչպես գիտեք, մենք այս թեմաներով շարունակում ենք աշխատել Ադրբեջանի հետ եւ առաջընթացի դեպքում իհարկե բոլորը տեղյակ կլինեք։ Սիրելի գործընկեր, շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ այսի համար։ Գիտեմ ձեր բազմազբաղ գրաֆիկը, գիտեմ նաեւ ձեր տարածաշրջանում առկա լրջագույն մարտահրավերները, գիտեմ նոր մարտահրավերները, նախաձեռնությունները, որտեղ Կիպրոսը փորձում է օգտակար լինել տարածաշրջանում հանգուցալուծումների ուղղությամբ, եւ այդ շրջանում ժամանակ եք գտել նաեւ կրկին ձեր գործընկերներին եւ ձեր ընկերներին այստեղ այցելել, ինչի համար շնորհակալ եմ, բարի գալուստ։